Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ։ Կարող եք բաժանորդագրվել YouTube-ի Անիմալիքին, հավանել այս հարցազրույցը և նպաստել հարցազրույցի տարածմանը։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան։ Բարև ձեզ, բարև ձեզ. Երեկ Նիկոլ Փաշինյանը մեկ ժամից ավելի հարցազրույց տվեց և մենք այդպես էլ հարցի պատասխան չստացանք։ Նա արդյոք մեկնելու է Ռուսաստանի Դաշնություն Եվրասիական տնտեսական միության նիստին մասնակցելու, թե ոչ։ Ինչու Նիկոլ Փաշինյան այս հարցին ըստ ձեզ խուսափեց պատասխանել, երբ որ դա հիմա ամենաշատն է հետաքրքրում։ Շնորհակալ եմ Նարեկ ջան հրավերի համար։ Վերջապես մեր զրույցը ստացվեց։ Գիտեք, իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը ինքը չունի դեռևս պատասխան այդ հարցի։ Գնալ թե չգնալ եւ կայացված որոշում միջև էս պահը գոնե իրենց մոտ չկա։ Ռուսաստանի Դաշնությունից տեսնում ենք, որ ճնշումները գնալով մեծանում են։ Մենք վերջին ժամերին Մարիա Զախարովան է հայտարարությունով հանդես եկել, որ լիահույս եմ, որ Վլադիմիր Պուտինի առաջարկը հրավերը Նիկոլ Փաշինյանին կընդունվի եւ կգնա Սանկտ Պետերբուրգ։ Ես կարծում եմ, որ առայժմ որոշում չկա կայացված։ Միայն կարող եմ իմ կողմից կոչ անել, հորդորել, որպեսզի անգամ եթե այդ ԵԱՏՄ-ը նիստին մասնակցելու է, ապա որևէ պարագայում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորում չտեղավորել այդ երակոմ ֆորմատի մեջ եւ Ռուսաստանի Դաշնությունում որևէ պարագայում պայմանավորվածությունների կամ անգամ հայտարարության տեքստի չգալ։ Եթե այնուհանդերձ գնա Նիկոլ Փաշինյանը, դա ինչ վտանգներ կպարունակի։ Դե տեսեք, իրականում հավաքական արևմուտքին մենք պետք է ապացուցենք, որ մենք պատրաստ ենք դուրս գալ ռուսական գործանվող նավի շարքերից։ Մենք պետք է կարողանանք հավաքական արևմուտքի հետ մեր հարաբերություններում ճիշտ բացատրել։ Ես չգիտեմ, ունի բացատրությունը Նիկոլ Փաշինյանը սրա թե չունի արևմտյան մեր գործընկերների առաջ, բայց այն կարծիքին եմ, որ սա իրականում վատ ստվեր կարող է գցել արևմտյան մեր գործընկերների հետ հարաբերությունների վրա։ Բայց չէ՞ որ պետք է Հայաստանն էլ ստանձնի նախագահությունը ԵԱՏՄ-ում։ Իշխանությունը դա է պնդում, իշխանությունը դա է պնդում։ Գիտեք, հանուն արդարության պետք է նաև ասենք, որ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը, ցավոք սրտի, կապված է թելերով ռուսական տնտեսության հետ, ցավոք սրտի, և իշխանությունը այս մասով պետք է աշխատանք տանի, տնային աշխատանք, որպեսզի կարողանա տնտեսական քաղաքականությունը եւս դիվերսիֆիկացնել։ Քանի դեռ այդ դիվերսիֆիկացիան մենք չենք տեսնում, մեր գործարարները շարունակում են բոլոր ճանապարհները միայն լարսով գնալ, մեր դիրքերը այս առումով խոցելի են։ Ինչու ոչ, նաև Հայաստանը այստեղ նախագահությունն է ստանձնում, իշխանական գործիչներին, որ լսում ենք, կարծես թե Հայաստանի Հանրապետությունը նախագահությունը ստանձնելով, չգիտես ինչ բարիքներ պետք է քաղի, գուցե ես ինքս այդ ներքին օրենսդրությանը եւ կանոնակարգին քաջատեղյակ չեմ, նրանք գուցե ավելի լավ գիտեն, բայց մի բան կարող եմ ասել. Հայաստանի Հանրապետությունը երկարաժամկետ ապագայում Ռուսաստանի Դաշնության հետ ապագա չունի, և այդ ուղղությամբ պետք է քայլերը խորացնել մեր արևմտյան գործընկերների հետ։ Ինչու ոչ, նաև Եվրասիական տնտեսական միության նախագահությունը ստանձնելիս, եթե անգամ Նիկոլ Փաշինյանը գնա, ակնկալում եմ հարց, թե այդ ինչպես ստացվեց, որ մեր գործարարները մի քանի հազար բեռնատարներ կանգնած էին Լարսի անցակետում, և նույն ժամանակահատվածում Եվրասիական տնտեսական միության ոչ անդամ Ադրբեջանի եւ Թուրքիայի բեռները հանգիստ անարգել հատում էին Լարսի անցակետը։ Գիտեք, եթե հապկի նման կառույցի է վերածվում Եվրասիական տնտեսական միությունից, մենք տեսնում ենք, որ նմանվում է հապկի նման կառույցի, ապա Հայաստանի Հանրապետությունը այս ուղղությամբ եւս պետք է իր հայտարարությունները կոշտացնի, իր դիրքորոշումը կոշտացնի եւ մեր պետական շահը առաջնանի։ Նիկոլ Փաշինյանը առաջին ալիքին տված հարցազրույցում մի շարք հայտարարություններ արեց։
Ճիշտ է, նա ըստ էության նորություն չասաց, պարզապես հիշեցրեց ռուս պաշտոնյաների արտգործնախարարի համանախագահի այցերի և դրանց հաջորդած ադրբեջանական կողմի սադրանքները։ Սա հանրությանը հայտնի էր, բայց երբ որ Հայաստանի վարչապետն է արդեն դա հիշեցնում, ենթատեքստում ինչ ես ձեզ։ Իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետը ինչու պիտի չհնչեցնի այն դեպքում, երբ որ Լեռնային Ղարաբաղը արդեն ամբողջությամբ դատարկվել է, երբ որ Մարիա Զախարովան եւ նույն արտգործնախարարության խոսնակներն ու չգիտեմ ներկայացուցիչները, անգամ արտգործնախարար Լավրովը շարունակաբար հոխորտում են նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը Հայաստանի Հանրապետությանը պարտադրել ուղղությամբ, ինչու պիտի Հայաստանի Հանրապետության վարչապետը սրա մասին բարձրաձայն չխոսի։ Այն ժամանակ, եթե չէր խոսում, ինչ որտեղ հասկանալի էր, որովհետև Լեռնային Ղարաբաղում ունենք 100 հազարից ավել հայրենակիցներ, բայց Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներից հետո Ռուսաստանի Դաշնության ո՞ր վաստակի համար մենք կամ Հայաստանի Հանրապետության վարչապետը չխոսի։ Ես կոչեմ անում վարչապետին շատ ավելի պարզ խոսել։ Ի դեպ, նաև ռուսների շրջանում է այդ պարզ խոսելու պրակտիկան սկսել գործել, զատու լինել բոլորովին վերջերս, շատ պարզ ասում էր, որ Հայաստանի Հանրապետությունից ինչ-ինչ քաղաքական ուժեր, ընդդիմադիր քաղաքական ուժեր մուրացել են նրանցից օգնություն։ Սրա ուղղությամբ կարծում եմ ազգային անվտանգության ծառայության մոտ բավականին լուրջ հիմքեր եւ փաստաթղթեր կլինեն։ Այս ուղղությամբ ես կարող եմ բարձրաձայն խոսել վարչապետը 5-րդ Չարասյանես խմբակին դիտարկելու։ Իսկ ընդհանուր առմամբ հայ-ռուսական հարաբերությունների մեջ տարիներ շարունակ են կեղծ մթնոլորտ են, կեղծ փուչիկը, որ փչվել է հայ հասարակության մեջ, եկել է ժամանակը, որպեսզի այդ փուչիկը պայթեցնենք եւ անկեղծ երկու պետությունները, թե Ռուսաստանը, թե Հայաստանի Հանրապետությունը, իրենց շահերից ելնելով քաղաքականությունը իրենց կառուցեն։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունը դա չի ուզում։ Ռուսաստանի Դաշնությունը տարածաշրջանային խնդիրների լուծումը պատկերացնում է բացառապես ռուս-թուրք-ադրբեջանական բեսպրեձելի միջոցով, որը ամբողջությամբ տրվում է հայկական շահ։ Բոլոր կարմիր գծերը մեր։ Այնուհանդերձ Նիկոլ Փաշինյանն ուզում էր ասել, որ ռուս պաշտոնյաները գալով Երևան, հետո մեկնելով Բաքու, հրահրել են Ադրբեջանին, որպեսզի հարձակվի Հայաստանի վրա։ Ռուսաստանի Դաշնությունը, իդեմս նրա նախագահ Վլադիմիր Պուտինի, 2010 թվականից սկսված անընդհատ իրենց գործողություններով տարածաշրջանում հրահրել են պատերազմ։ Ռազմական բալանսի խախտումը առաջին հերթին։ 2010 թվականից Ադրբեջանին մոտավորապես 6 միլիարդ դոլարի պաշտոնական տվյալներով Ռուսաստանի Դաշնությունը հարձակողական զենք է վաճառել Ադրբեջանին։ Եվ իհարկե, այդ պաշտոնյաները գալիս էին ու դատարկաձեռն չէին գալիս Հայաստանի Հանրապետությունը, ամեն մեկը իր պայմաններով, իր առաջարկներով էր գալիս։ Մեկը պնդում էր, որ 5 շրջանը պիտի հանձնվի, մյուսը պնդում էր, որ 5-ն էլ պիտի հանձնվի, եւս 2-ը պիտի հանձնվի ու Արցախը առհասարակ ոչ պետական ինստիտուտներ ունենա, ոչ կառավարում եւ ամբողջությամբ Ադրբեջանի տակ։ Այսպես տարբեր առաջարկներով, տարբեր պլաններով Լավրովյան ներկայացել են Հայաստանի Հանրապետություն ու մերժում ստանալուց հետո, այո, հրահրել են այդ բախումները։ Եվ ինչու ենք հիմա լսում ենք այդ մասին։ Գիտեք, այնքան բան կա, որ post-factum ենք լսում, ուշ ենք լսում կամ առհասարակ չենք լսում։ Ես հենց դրա մասին ես միշտ եմ ասել, ես կողմնակից եմ հրապարակային բաց քաղաքականությանը եւ իշխանություններին հորդորել եմ միշտ ժողովրդի հետ լինել անկեղծ, որովհետեւ հավաքական առումով այս ժողովուրդը իմաստուն ժողովուրդ է, բավականին իմաստուն ժողովուրդ է եւ կրիտիկական պահերին ունի ճիշտ կողմնորոշվելու ունակություն։ Ուղղակի պետք է բաց խոսել, ներկայացնել այն ինչ կա։ Եթե 2018 թվականին Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ստանձնելուց կուլճտար Սերժ Սարգսյանական հանրապետական ոհմակի խայծը, դեռևս լինելով վարչապետի թեկնածու,
երբ որ հանրապետական խմբակցությունը նրան մեղադրում էր, դեռևս իշխանության չեկած, վարչապետ չդարձած Արցախը հանձնելու մեջ, Նիկոլ Փաշինյանը չկանգնեց վարչապետ դառնալուց մի քանի օր կամ մի քանի ամիս հետո և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ բանակցային փաթեթը չբացեց և չներկայացրեց, որ հարգելի այրենակիցներ, խաղն ավարտված է, ինչպես ինքներ ասում։ Շատ բաներ կա, որ մենք չենք լսում կամ ուշ ենք լսում, ես կողմնակից եմ բաց քաղաքականության։ Այսինքն սա ուղիղ մեղադրանք էր Վլադիմիր Պուտինին Հայաստանի դեմ պատերազմ հրահրելու հետ կապված։ Վլադիմիր Պուտինին մեղադրանքները շատ են, բայց Արցախյան նորից վերջին գործողությունները, Արցախի հայաթափումը Վլադիմիր Պուտինի դեմքին հավերժ դաջվելու է հայկական դիվանագիտության կողմից։ Դա ռուսական դիվանագիտության լավագույն ձեռքբերումն է մեր տարածաշրջանում։ Ամենափայլուն ձեռքբերում։ Մի ամբողջ տարածք, որտեղ հազարամյակներով ապրել են բնիկ էթնիկ հայեր, վերցնել ու էթնիկ զտումների միջոցով հանձնել Ադրբեջանին։ Սա է Ռուսաստանի ձեռքբերումը մեր տարածաշրջանում։ Դե հիմա Մարիա Զախարովայի խոսքերը դուք հարցազրույցի սկզբում հիշեցիք, հիմա նա հայտարարել է, որ կարող է Փաշինյանը օգտվել Ռուսաստանի նախագահի հրավերից գալ այստեղ և բարձրաձայնել բոլոր հետաքրքրող հարցերը։ Պետք է օգտագործել այս շանսը, հնարավորությունը կամ առիթը։ Պետք է գնալ ի վերջո այդ հանդիպմանը, կարծում եմ, եթե այդպես կրիտիկական է դրված, տնտեսական սանկցիաներ են մեզ սպառնում եւ այլն եւ այլն, այս ձմեռվա ընթացքում, հա, պետք է գնալ եւ ուղիղ Վլադիմիր Պուտինին մեղադրանք ներկայացնել։ Ինչու՞ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին, ինչու՞ ստացվեց այնպես, որ Լաչինի միջանցքը դուք չկարողացաք վերահսկել։ Ինչու ստացվեց այնպես, որ Արցախահայությունը ամիսներ շարունակ սովի էին մատնվել։ Ինչու ստացվեց այնպես, որ ի վերջո զենքի գործադրմամբ Լեռնային Ղարաբաղը և Լեռնային Ղարաբաղի հայերը, որոնք քո տված այսպես երաշխիքի արդյունքում էին վերադարձել Լեռնային Ղարաբաղ, հեռացան իրենց բնորանից, ինչու էթնիկ զտումներ իրականացվեց, ինչու Լարսի անցակետում կանգնած են մեր բեռնատարները, բայց ԵԱՏՄ-ը ոչ անդամ մյուս երկրների բեռնատարները անարգել անցնում են Լարսի անցակետով։ Գիտեք, ազնիվ պետք է լինել, այստեղ էլ պետք է ազնիվ լինել, հայկական քաղաքականությունը, դիվանագիտությունը հայ-ռուսական հարաբերություններում բավականին ազնիվ է։ Տեսեք, հապկին մենք քանի կետով դիմեցինք։ Անգամ միջև էս պահնել ես շարունակում եմ պնդել այդ ստորագրված թուղթը պարոն Փաշինյան հրապարակի չի հրապարակվում, բայց միջև էս պահնել Հայաստանի Հանրապետությունը դեռ ցավոք սրտի շարունակում է մնալ դեյուրը այդ կառույցի անդամ, բայց որքան պունկտերով, քանի պունկտով Հայաստանի Հանրապետությունը քանի ագրեսիայի ենթարկվեց, քանի անգամ արտաքին ագրեսիայի ենթարկվեց եւ քանի անգամ երկրորդ, չորրորդ, վիճարկված 5-րդ, 6-րդ կետերով հայկական կողմը դիմեց հապկին, հեղինակազրկեց ի վերջո այդ կառույցին ամբողջ աշխարհի առաջ։ Հիմա նույնը ԵԱՏՄ-ի մասով պետք է այս աշխատանքը տանել եւ առհասարակ հայ-ռուսական հարաբերություններում, եթե այդ հարաբերությունները պրոդուկտիվ չեն մեզ համար, եթե Հայաստանի Հանրապետությունը կարողանում է վճարել ռուսներին մի քանի 100 միլիոն դոլար զենքի համար եւ այդ զենքը չստանալ, գիտեք, այդ հարաբերություններում պետք է պարզասել, եղբայր, դու շարքային քցող ես ուղղակի, ժողովրդական լեզվով ասած։ Նիկոլ Փաշինյանը հարցազրույցում նաև Արցախին անդրադարձավ և նշեց, որ 90-ականներից ի վեր ինչ քննարկվել է, ինչ բանակցային նախագիծ որ եղել է, դրանցից ընդամենը մեկն է եղել այն մասին, որ Արցախը միանալու է Հայաստանին և դա Մեղրիի տարբերակն է, բայց օրինակ Քոչարյանի թիմակիցները և ինք անձամ Քոչարյանը հերքում են այդ տեղեկությունը։ Բայց այնուհանդերձ, եթե
վերցնենք, որ այդ իրավիճակն է եղել եւ բոլոր տարբերակներում եղել է այն, որ Արցախը լինելու է Ադրբեջանի կազմում։ Այդ դեպքում հարց է առաջանում, ինչու է Նիկոլ Փաշինյանը հայտարարում, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Դե բա իմ մոտ էլ այդ հարցը առաջանում, ինչի է Նիկոլ Փաշինյանը այդպիսի հայտարարություն անում։ Գիտեք, ես ինչ որ առումով լինելով տարիքով ավելի երիտասարդ, անկախության սերնդի ներկայացուցիչ, սովորել եմ դպրոցում, համալսարանում, և գիտեք, ինձ դպրոցից են սովորեցրել, որ Արցախը Հայաստան է, Արցախը հայկական է, բայց երբ որ հարց էիր տալիս, թե որքան, ինչքան է կազմում Հայաստանի Հանրապետության տարածքը, թե գրքերի մեջ էր այդպես գրված, թե ուսուցիչներն էին այդպես ասում, ասում էին բոլորը միաբերան 29,800։ Այս անջատումը իրականում կար հասարակության մեջ։ Գիտեք, մի շրջան էլ կար, որ երբ որ խոսք էր գնում շրջանների հանձնման մասին, փոխզիջումային տարբերակով խնդրի որևէ լուծման տարբերակի մասին, միանգամից մի հատ խմբավորում կար, գուցե ես էլ ինչ-որ էտապում հարել եմ այդ խմբավորմանը, գուցե, որ պնդում էին, որ որևէ պարագայում զիջումներ չպետք է կատարել և հոխանձնողին կհանձնեն հողին։ Գիտեք, այդ կեղտոտ ագիտացիան, որ ներսում տարվել է, ես կարծում եմ խնդիրը դրանում է հենց։ Բանակցողները գնացել դրսում բանակցել են զիջումների շուրջ, բայց եկել են հասարակությանը, չգիտեմ, ծովից ծովի Հայաստանի գաղափարով են մոլորեցրել, չգիտեմ, Արևմտյան Հայաստան գաղափարով են մոլորեցրել, ազատ անկախ Արցախ գաղափարով են մոլորեցրել, ու իրենք անգամ այդ ազատ անկախ Արցախը պաշտոնապես չեն ճանաչել։ Էս ա եղել պատճառը։ Նիկոլ Փաշինյանն էլ մեր մեջից դուրս եկած քաղաքացի էր, ով հասավ բարձրագույն իշխանության, և ինքն էլ կարծում եմ Սերժ Սարգսյանի «Աղդամնիմ հայրենիքը» չէին, հակադրեց Արցախը Հայաստանը և վերջ իր տարբերակը զրոյական կետից, ինչը հանգեցրեց պատերազմի, իդեպ անխուսափելի էր այդ պատերազմը բոլոր առումներով, ուղղակի փորձեց պաշտպանել այն, ինչ կա։ Իդեպ հապկի հետ կապված, հնարավոր է, որ Հայաստանը դեռ վերջնական չի տվել պատասխան, բայց միանա հապկ հակաօդային պաշտպանության միասնական համակարգին, սա ինչ ռիսկեր է պարունակում։ Ես չգիտեմ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այդ դեպքում մարմնի որ մասով այդ որոշումը կկայացնեն, բայց տեսեք, երեկ լրահոսում հայտնվեց տեղեկություն, որ Հնդկաստանից Հայաստանի Հանրապետությունը մոտ 600 միլիոն դոլարի հակաօդային պաշտպանության համակարգեր է գնում, և գործարքը կարծես թե արդեն կայացել է։ Մինչև այդ ֆրանսիական հակաօդային պաշտպանության համակարգի մասին էր խոսք գնում, որ պետք է Հայաստանի Հանրապետությունը ձեռք բերի, ու այս ֆոնին հապկ հակաօդային պաշտպանության մասին խոսել, որ դեմքով, հա, դեմքի որ արտահայտությամբ, երբ որ 44-օրյա պատերազմի օրերին մեր այրենակիցները շատ լավ հիշում են, որ ադրբեջանական ԱԹՍ-ները ընդհուպ միջև բալահովիտ էին հասել։ Ընդհուպ միջև բալահովիտ էին հասել, մի քանի անգամ Գեղարքունիքի մարզի օդային տարածքում խոցվեցին ադրբեջանական դրոններ, ու ինչ հակաօդային պաշտպանության մասին է խոսքը։ Ինչ հակաօդային պաշտպանության մասին է խոսքը մի կառույցի հետ, որը միջև այսօր չի ճանաչում մեր սուվերեն տարածքը։ Շատ լավ, ենթադրենք, Աստված մի արած է, բայց ադրբեջանական կողմը վաղը կամ որոշումը ստորագրելուց հետո այդ հակաօդային պաշտպանության համակարգին միանալու, ադրբեջանական կողմը հարձակվում է Վայոց ձորի վրա։ Արդյոք հապկը Վայոց ձորը ճանաչում է Հայաստանի Հանրապետության տարածք, որպեսզի հակաօդային պաշտպանության համակարգը աշխատեցվի։ Ես կարծում եմ, որ ողջախոհությունը կուղեկցի իշխանությանը, և իշխանությունը ինչպես չի մասնակցել այդ նիստին, այնպես էլ ստորագրությունը չի դնի դրա տակ։
Հապկի հետ կապված Նիկոլ Փաշինյանը մինչև հիմա պնդում է, որ չեն ճանաչել Հայաստանի տարածքները և ասում է, որ մենք այլևս կարմիր գիծ չունենք զիջելու համար։ Սա ում է ուղված այս խոսքը կոնկրետ և ինչ էր նախապատրաստում, հա, եթե օրինակ գնալու է այդ ԵԱՏՄ-ի նիստին, արդյոք այդ համակարգին միանալու հետ կապված ինչ-որ հայտարություններ։ Ավելի շատ ուղված է Մարիա Զախարովաներին առաջին հերթին, որպեսզի Հայաստանի Հանրապետությանը նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետ չպարտադրեն։ Սա այդ ուղղությամբ արված հայտարարություն է։ Եվ ի վերջո, իրականում Հայաստանի Հանրապետությունը այլևս չունի կարմիր գիծ, որ թույլատրելի է որևէ մեկին հատելու։ Կողմերը պնդում են, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է հարավով արտատարածքային ճանապարհ տրամադրի Ադրբեջանին ու դեռ մի բան էլ դրա վերահսկողությունը տարում։ Ոչ։ Եթե խոսք է գնում նոյեմբերի 9-ի մասին, ես նորից եմ պնդում եւ շարունակում եմ կոչ անել, հորդորել գնալ այս ճանապարհով։ Առհասարակ կամ Ադրբեջանի հետ գնալ գործարքի, իր սուվերեն տարածքից ռուս խաղաղապահներին հայկական կողմի պահանջով հեռացնելու դրա դիմաց խաղաղության բանակցությունների սեղանի շուրջ առաջընթաց գրանցելու եւ ի վերջո այդ թուղթը ստորագրելու, կամ ի վերջո նոյեմբերի 9-ի փաստաթղթի տակից հայկական ստորագրությունը, հայկական կողմի ստորագրությունը ետ կանչելու, հողի վրա այդ փաստաթուղթը գոյություն չունի, առհասարակ գոյություն չունի, ու հիմա անամոթաբար, լկտիաբար, էլ չգիտեմ ինչաբար այս կողմերը, կոնկրետ ռուսական կողմը, խոսում է նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին։ Օբրայնի այցից հետո, երբ որ գերիների վերադարձ տեղի ունեցավ, պայմանավորվածություն, որը ներկայացվեց երկկողմ բանակցությունների արդյունքում, Մարիա Զախարովան անամոթաբար դա ներկայացնում է երրակողմ պայմանավորվածությունների արդյունքում։ Է, հերիք չի մեզ հիմարի տեղ դնել։ Մենք պետք է ասենք, որ վերջ, սպառվել է այլևս։ Եթե ձեզ համար վիճարկելի մի կետ է մնացել, որ հայկական կողմը դեռևս չի կատարել, դա 9-րդ կետն է, ապա հայկական կողմը ետ է կանչում իր ստորագրությունը այդ փաստաթղթից։ Զուգահեռաբար, այո, ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որպեսզի պատերազմը չհրարարի իր այդ քայլով։ Մարիա Զախարովան ինչ է ասում, ասում է, նոյեմբերի 9-ի փաստաթղթից, եթե դուք հրաժարվեք, տարածաշրջանը կապակայունանում։ Իսկ ես պնդում եմ բոլորովին հակառակը։ Բոլորովին հակառակը, ոչ։ Այն ինչ ուզում էր Ադրբեջանը, ուժի գործադրմամբ, թե հավաքական արևմուտքի, թե հավաքական հյուսիսի արևելքի բոլորի կողմից ընկալվեց, ընդունվեց, մարսվեց, թող որևէ մեկը հակառակում ինձ չհամոզի, որևէ մեկը։ Իհարկե, այստեղ մեղքի բաժին ուներ նաև հայկական դիվանագիտությունը, արցախյան կողմը, բայց հանուն արդարության եկեք ասենք, որ միջազգային հանրությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում մեզ դաշնակից չեղավ։ Եվ հիմա Նիկոլ Փաշինյանի նշած Հայաստանը լուծարելու խնդիրը, ասում է Հայաստանը լուծարելու խնդիր է դրված եղել, հիմա այդ վտանգները դեռ պահպանվում են, թե չեզոքացվել են։ Իհարկե պահպանվում են, այդ վտանգները պահպանվում են, այդ վտանգները խորանում են, ընդհուպ Հայաստանի Հանրապետությունում կարծես թե վերջին տվյալների համաձայն 120 արցախյան քաղաքական ուժեր, հասարակական կազմակերպություններ առնվազն Հայաստանի Հանրապետության ներսում խոսում են ինքնորոշված Արցախից, խոսում են անկախ Արցախից, ըստ երևույթին տարածքային պահանջներ ներկայացնելով, և դա արվում է խաղաղության հաստատղթի շուրջ բանակցությունների ակտիվացման ֆոնին։ Ես միշտ եմ ասել, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը տարածաշրջանային պետությունների, տվյալ դեպքում Հայաստանի և Ադրբեջանի վրա ազդեցության լծակ ունենալու միջոց է եղել, կոնկրետ Ռուսաստանի Դաշնության համար, և դա շարունակում է մնալ։ Ինչ որ էտապում Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը վերածվեց Հայաստանի Հանրապետությանը որպես պետություն լուծարելու ծրագրի, 44-օրյա պատերազմը և դրանից հետո
գործողությունները, դա այն ապացուցում, դա ևս բիժեցվել է, եւ հայկական կողմը պետք է ամուր կանգնած լինի, հատկապես նորից եմ պնդում, երկրի ներսում, պետության ներսում, պետություն ստեղծողների ուղղությամբ պետք է աշխատանք տարվի։ Գիտեք, լուրեր են պատտվում, որ Արցախի ներկայացուցիչների շենքում հիմա գործում է, կարծես թե, Արցախի ազգային ժողովը, լուծարված, կամ գուցե չլուծարված, չգիտեմ, այս հարցին իրենք էլ միջև այսօր չեն կարողացել կոնկրետ պատասխանել։ Հիմա հարց եմ տալիս, հա, սա պետության մեջ պետություն է, կարող է այնպես ստացվի, որ Երևանում քայլելուց ինձ մոտենա Արցախի ազգային անվտանգության աշխատակիցը եւ ինչ-որ ձերբակալի կամ առևանգի, ինչ պետական մարմինների մասին է խոսքը։ Գիտեք, կա Հայաստանի Հանրապետություն, նրանց կտրվի կարգավիճակ կամ չգիտեմ կստանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, բոլորս նրանց ցավը շատ լավ պատկերացնում են, կիսում են նրանց կողքին են։ Գիտեք, ինչպես կար այնտեղ այդ տարանջատումը Արցախի ժողովուրդ եւ Արցախի իշխանություն, նույնը հիմա այստեղ է, կա Արցախի չակերտավոր էլիտա եւ կա Արցախի խեղճ ու կրակ ժողովուրդ, խեղճ ու կրակ քաղաքացի, ով իր հանապազորի հացի ու դեղի խնդիրն է այսօր լուծում։ Ես ուզում եմ, որ այս մարդիկ չմոլորվեն ու չհայտնվեն այդ ուղակի, այդ շրջանակի ազդեցության տակ։ Իսկ այդ շրջանակով պետք է զբաղվեն Հայաստանի Հանրապետության իրավապահները։ Չի կարելի այս փխրուն խաղաղության պայմաններում, հարաբերական խաղաղության պայմաններում, այսպես իրենց գործողություններով կրակի վրա յուղ լցել, բենզին լցնել եւ ավելի սրել իրավիճակը։ Բայց տեսեք, մի կողմից ասվում է, որ դա անհնարին է, անթույլատրելի է, ռիսկեր է պարունակում, որ Հայաստանի Հանրապետության տարածքում գործի Արցախի որևէ պետական կառույց, բայց մյուս կողմից էլ երեկ մենք վերջնականապես տեղեկացանք Նիկոլ Փաշինյանից, որ նա Հայաստանի վարչապետն է եւ որևէ գործընթաց չի սկսելու, չի իրականացնելու, որպեսզի այդ մարդիկ վերադառնան եւ իրենց տներում անվտանգ ապրեն։ Ասում եմ, եթե մենք հիմա արցախցիների հարց առաջ քաշենք վերադարձի, նրանք էլ Հայաստան-ադրբեջանցիների հետ վերադարձի հարց առաջ քաշեն։ Բայց դեպքում ինչպես պետք է այդ խնդիրը լուծվի, ովքեր պետք է զբաղվեն այդ խնդրով։ Ինձ համար ամբողջությամբ հասկանալի է Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը, հատկապես վերջին շրջանում Իլհամ Ալիևն էլ մի քանի անգամ առիթ ունեցանք նրա տեսակետներին եւս ցանոթանալու հրապարակային իր ելույթները, հա, ինչեր նա պնդում։ Եթե խոսում եք վերադարձի մասին, ապա ադրբեջանական կողմը պահանջ է դնում, որպեսզի վերադառնան ադրբեջանցի 90-ական թվականների փախստական իրականում նրանց չի կարելի կոչել, որովհետեւ նրանցից շատերը փոխանակման տարբերակով գնացել են Բաքու, չունեն փախստականի կարգավիճակ, համենայն դեպս որևէ մեկին այստեղից բռնի չեն տեղահանել։ Համենայն դեպս, այս պահանջն է առաջ քաշվում։ Իսկ ինչ վերաբերում է Արցախի մասով, ով պետք է խոսի Արցախի անունից, Արցախի անունից պետք է խոսի Արցախի նախագահը Սամվել Շահրամանյանը։ Իսկ Սամվել Շահրամանյանը հավաստիացնում եմ ձեզ, կունենա այդ հնարավորությունը որոշում կայացնելու։ Յուրաքանչյուր արցախցի վերջո պետք է այդ որոշումը կայացնի։ Ես համոզված եմ, որ միջազգային հանրության ճնշման տակ ադրբեջանական կողմը ներկայացնելու է վերադարձի պլան, վերադարձի ծրագիր, որքանով դա կլինի արժանահավատ, որքանով Արցախի մեր հայրենակիցները կհավատան այդ ծրագրին, ինչ առաջարկներ նրանք կունենան, դա այլ հարց է, բայց այն որ նրանց տրվելու է հնարավորություն վերադառնալու, դա փաստ է։ Ուղղակի պետք է, գիտեք, անգամ էս 120 ուսակցություններ, չգիտեմ, հասարակական կազմակերպություններ, անգամ էս հայտարարության մեջ իրենք, անգամ միջև էս էտապը, երբ որ բռնի տեղահանվել են, էթնիկ զտումների են ենթարկվել, Ռուսաստանի Դաշնության, Ադրբեջանի գործունջանքերի արդյունքում, նրանք էլի հասարակական հայտարարություններ չեն անում։ Նրանք բոլորին դիմում են, բացի ուղիղ պատասխանատուից, Ռուսաստանի Դաշնությունից։ Այս այն ինչ ցավ պատճառում,
Բայց Հայաստանի Հանրապետությունում ակնորանում են եւ խոսում են ինքնորոշված Արցախից, անկախ Արցախից, ոչ, այդպես չի լինում։ Հավաստիացնում եմ կտրվի այդ հնարավորությունը նրանց, միջազգային գործընկերները այդ ուղղությամբ կաշխատեն, այդպես չի կարող ստացվել մի ամբողջ մի քան մի 100 հազար մարդ բռնի տեղահանել ու դա հեշտ մարսել, ոչ, դա է վկայում նաև Բաքվի բռնապետի այն հայտարարությունները եւ այն տեսահոլովակները, որ մենք տեսնում ենք, Ստեփանակերտի տները ամբողջությամբ կնքված են, փակված, եւ կարծես թե ադրբեջանական կողմը պատրաստ է ծրագիր ներկայացնել վերադարձի։ Արցախյան կողմը պետք է որոշողը լինի։ Այս ուղությամբ, այս ուղությամբ եմ ես ուզում նրանց մեջ դիսկուրս տեսնել, քննարկում տեսնել, ճանապարհների փնտրտուք տեսնել։ Ոչ թե Հայաստանի Հանրապետության ներսում քաղաքական հայտարարություններ անել, փորձել քիթը խոթել Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանք, պետության մեջ պետություն խաղալ, ոչ, սա թույլ չենք տալու։ Բայց սա իսկ ինչ նրան վերաբերում է նրանց վերադարձին, նրանց արժանապատիվ կյանքի շարունակությանը Լեռնային Ղարաբաղում, Քավլիցի, դա նրանց իրավունքն է, եւ նրանք ուղղակի պարտավոր են այդ ուղությամբ աշխատելու, ինչը չեն անում։ Այս ուղությամբ ես խոսակցություններ չեմ լսում։ Ինչ են ուզում իրենք հասնել։ Ես նորից եմ գրկնում, կա Արցախյան էլիտա եւ կա Արցախի խեղճ ու կրակ հայրենակից, ով հացի ու դեղի խնդիր է լուծում Հայաստանի Հանրապետությունում։ Ես էս երկուսին տարանջատում եմ։ Էլիտան Ռուսաստանի Դաշնության, ինչպես ճնշման տակ մի քանի անգամ գնաց Եվլախ եւ Եվլախը հավեր դաջեց իր ճակատին, հիմա էլ փորձում է Հայաստանի Հանրապետության ներսում ներքին խժդժություններ առաջացնել, պատերազմ հրահրել եւ սпасարկել որևէ երրորդ պետության շահ։ Ես նորից եմ կրկնում, սա վերաբերվում է էլիտային, ոչ թե Արցախի շարքային քաղաքացիներին, մարդկանց, ովքեր իրոք շատ ցանր իրավիճակում։ Մենք այս թեման սկսեցինք Հայաստանի լուծարման վտանգների մասին։ Ռուսաստանը այդ առումով սպառնալիք հանդիսանում է, թե ոչ Հայաստանին։ Ռուսաստանը թիվ 1 սպառնալիքն է։ Ես միշտ միջանցքի մասով, զրույցների մասով, երբ որ այդ կեղծ թեզը նետվեց, դրա թիվ 1 շահառու համարել եմ Ռուսաստանի Դաշնությանը, երկրորդը Թուրքիային, նոր երրորդը Ադրբեջանին, այս պարագայում էլ Հայաստանի Հանրապետության պետականության ինքնիշխանության սուվերենության թիվ 1 սպառնալիքը Ռուսաստանի Դաշնությունն է։ Իսկ մնացածը իրականում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական կորպուսի ճիշտ աշխատանքի արդյունքում հնարավոր է կարգավորել, թե հարևանների հետ հարաբերությունները, թե դաշնակիցների փնտրտուքի մեջ հաջողություն գրանցելը, իրականում տեսականորեն ամեն ինչ հնարավոր է։ Տեսեք, խոսում ենք խաղաղությունից, խոսում ենք ուղիղ բանակցություններից, Մարիա Զախարովան ընկնում է ցուկ ցվանգի մեջ, հիստերիայի մեջ։ Ինչի, որովհետև նրանց պետք է տարածաշրջանը միշտ անկայուն պահել, միշտ պատերազմի վտանգը պահել տարածաշրջանում, որպեսզի իրենք լեգիտիմ ներկայություն կարողանան այստեղ ապահովել։ Իսկ այդ ներկայությունը բոլորովին մեր շահերից չի բխում, հողի վրա այլևս անգամ չի բխում, մի քանի անգամ ապացուցվել է։ Եվ եթե հիմա օրինակ Սանկտ Պետերբուրգում Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանին հարց տա, թե ինչու չեք ընդունում խաղաղ կարգավորման մոսկովյան հարթակը, օրինակ ինչ պետք է ասել այս դեպքում։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում մի անգամ պատգամավորներից վրա մեկի վրա մատ էր թափ տալիս, առնվազն հույս ունեմ, որ մատ թափ կտա Վլադիմիր Պուտինի վրա, առնվազն մատ թափ կտա, եւ Վլադիմիր Պուտինին իր լավագույն ձեռքբերումները կներկայացնի, հերթական անգամ շարքը թվարկեմ Արցախի հայաթափումը նոյեմբերի 9-ի փաստաթղթի ամբողջությամբ չկատարումը, չգիտեմ, զենքի գործարքի շարքային քցողի դերում հայտնվելը,
ու շարք անընդհատ կարող է թվարկել Նիկոլ Փաշինյանին տոկունություն եմ մաղթում մետուկությամբ եւ հույս ունեմ անպայման այդ մատը թափ կտա Վլադիմիր Պուտինի վրա, այնպես որ Վլադիմիր Պուտինը որևէ պարագայում խաղաղ բանակցությունների մասին խոսել չի կարող, նրա խաղաղ փաստաթղթի նոյեմբերի 9-ի արդյունքը եղավ փառուխը, խծաբերդը, քարագլուխը, գնդակահարված տրակտորիստը, սեպտեմբեր 19-ի մի ամբողջ ընթացքում սովամահ լինող ժողովուրդը, ծերերը, երեխաները, հետո 19-ի սեպտեմբերի ադրբեջանական ագրեսիան, այդ ա Ռուսաստանի Դաշնության լավագույն ձեռքբերում, արյունոտ ձեռքբերում։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունը որևէ պարագայում խաղաղության պայմանագրի նոր թղթի մեջ արբիտրի դեր ուղղակի չի կարող ստանձնել։ Իդեպ այդ զենքերի գումարի հետ կապված Նիկոլ Փաշինյանը հավանական տարբերակ է առաջարկում, որ այդ գումարը, որը Մոսկվային տվել են զենքերի համար, ուղել Ռուսաստանին ունեցած Հայաստանի պարտքի մարմանը։ Դա մոտ 280 միլիոն դոլարի մասին է խոսքը, բայց մենք չգիտենք, թե Հայաստանն ինչ կան է տվել պաշտոնապես։ Տեղեկությունների մակարդակով միջև 400 միլիոն դոլարի մասին է խոսվում, բայց այնուհանդերձ, եթե այդպիսի գործարք լինի, դուք սա ինչպես կմեկնաբանեք, այսինքն ինքնիշխան պետության կառավարությունը զենքի գնման գումար է հատկացրել և վերջում ճարահատյալ, երբ որ այդ զենքը չի գալիս, ցանկանում են գոնե մի ձև Տալիս իրականում Ռուսաստանի Դաշնությունը կցող պետություն է, նորից եմ կրկնում։ Եվ տեսեք, եթե խոսքը գնում այդ գումարը ինչ որ կերպ վերադարձնելու Հայաստանի Հանրապետությանը, իրականում ծանոթ չեմ եւ խնդրում եմ ձեզ էլ լրագրողական հանրույթին, որպեսզի ի վերջո արխիվները վերհանենք, վերծանենք եւ տեսնենք, թե Գույք Պարտքի դիմաց գործարքը որքան է կազմել, ինչ է հանձնվել Ռուսաստանի Դաշնությանը եւ նույնը հիմա կիրառել։ Մենք խոսում ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացման մասին, երկաթգծի առաջին հերթին բացման մասին, շատ լավ առիթ է Հարավկովկասյան երկաթուղուն Հայաստանի Հանրապետությունից ուղղակի քշելու, վռնդելու։ Ինչու չենք օգտագործում սա։ Ու բազմաթիվ են այդպիսի ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտներ, որոնք Ռոբերտ Քոչարյանի գործուն ջանքերի արդյունքում հանձնվել են Ռուսաստանի Դաշնությանը եւ իհարկե Սերժ Սարգսյանին։ Շնորհակալություն հարցազրույցի համար։